Գիտեք, պետքա ուղղակի կուր լինել, չտեսնելու համար, որ Ռուսաստանը վստահաբար իր դիրքերում է և գնում է դեպի հաղթանակ։ Ես կարծում եմ, որ այս մեսիջը իր ամբողջ զազրելիության մեջ ունի նաև ավելի, այսպես ասած, խորքային բովանդակություն և ավելի խորքային ուղերձներ մեզ հղում, փորձելով հոգեբանորեն մեզ պատրաստել հետագա զիջումներ, որ այսօր անհրաժեշտություն կա, որպեսզի քաղաքական գնահատական տրվի 2018 թվականի ապրիլ-մայիսյան իրադարձությունը։ Այսինքն թե այս ուժերը մեզ պատմեն, թե իրականում ինչ է տեղի ունեցել 2018 թվականին, արտաքին ինչ ուժեր են սրանց բերել իշխանության, ովքեր են կանգնած սրանց հետևում, գիտեք, այդ այսպես ասած մառը խուղը համաժողովրդական շարժման և ժողովրդական աջակցության կծրվի։ Կարծում եմ, որ արդյունավետ պայքարը պետք է ուղեկցվի և հնարավոր սահմանադրական ճանապարհների կիրառության և փողոցային ճշմարիտ զուգորդման։